յուրաքանչյուր մարդ յուրովի է գալիս սպորտ։ Ոմանք իրենցից հետո ընդամենը մի փոքրիկ ծիր են թողնում, իսկ ոմանք էլ ընդմիշտ մնում մարզական փառքի երկնակամարում։ Նման բացառիկ անհատականություններից է օլիմպիական խաղերի աշխարհի խորհրդային միության բազմակի չեմպիոն Հրանտ Շահինյան։ Մուտքը մեծ սպորտ սկսվեց դպրոցականների խորհրդային միության առաջնությունից։ Առաջին իսկ փորձից Շահինյանը նվաճեց երկրի բացարձակ չեմպիոնի կոչում։ 1948 թվականին նա արդեն երկրի հավաքական ընդգծված առաջատարներից էր։ 1949 թվականին Բուդապեշտում անցկացված համաշխարհային երիտասարդական երրորդ փառատոնում Շահինյանը սահմանեց յուրօրինակ ռեկորդ՝ նվաճելով խաղարկված բոլոր 6 մեդալները։ Այս հաղթարշավը Շահինյանը շարունակեց նաև 1952 թվականին խորհրդային միության առաջնությունում նվաճելով բացարձակ չեմպիոնի տիտղոսը և իրավունք նվաճեց մեկնել 15-րդ օլիմպիական խաղերի մասնակցելու։ Հելսինկին երևանցի մարմնամարզիկին ընդունեց թերահավատ ժպիտով, իսկ տուն ճանապարհեց իբրև կայացած մարզիկի, նրա կուրսը զարդարելով օլիմպիական դապտիներով։ Մեր առաջին օլիմպիական դափնեկիր Վարազդատ թագավորի հաղթանակից 1576 տարի անց Շահինյանը բացեց ժամանակակից օլիմպիական հաղթանակների հաշվարկը։ Երևանցի մարզիկը հավասարապես ուժեղ էր բոլոր գործիքների վրա։ Ապացույցը Հելսինկիում նվաճած բազմամարտի արծաթե պարգևին։ Նրա կատարումը գեղագիտական հաճույք էր պատճառում ոչ միայն մարզասերներին, այլև ամենախստապահանջ մասնագետներին։ Շահինյանի մոտ հատկապես առանձնանում էին օղակներն ու նժույգաթափքերը, որոնք էլ նրան համաշխարհային ճանաչում և փառք բերեցին։ Հելսինկիում օղակների վրա ելույթները վերածվեցին մարդկային ուժի յուրօրինակ հրավառության։ հատկապես տպավորիչ էր կանգ ձեռքերի վրա դրությունից անցումը խաչի։ Շահինյանի խաչը հասնում էր կատարելության բարձրագույն աստիճանի, որն էլ նրան բարձրացրեց օլիմպոս։ Նա հաղթանակին շատ մոտ էր նաև նժույգաթափքերում, կատարած բարդ տարերը ուղղակի անթերի։ Առաջին անգամ ցուցադրած պտույտները նորություն էին և համաշխարհային մարմնամարզության դասագրքեր մտան առաջին կատարողի Հրանտ Շահինյանի անունով։ Օլիմպիական նժույգը նրան արծաթե ժպիտ պարգևեց։ 15-րդ խաղերի երկրորդ ոսկե դափնին Շահինյանը նվաճեց թիմակիցների հետ։ ժամանակակից օլիմպիական խաղերի մեր առաջին չեմպիոնը մեծ սպորտին հրաժեշտ տվեց 1959 թվականին իր առաջին հաղթանակից ուղիղ 20 տարի անց։ Եթե մեկ նախադասության որակելու լինենք բոլոր բարձրագույն տիտրոսների մեր առաջին ասպետին, ապա պետք է ասենք, որ Շահինյանը հայկական սպորտի խիղճն էր։ Նա իր ողջ կյանքը նվիրաբերեց հունական պատանու ժամանակակից սերունդ դաստիարակելու սուրբ գործին։ Ձգտում էր հոգու և մարմնի ներդաշնակության ճիշտ այնպիսին, ինչպիսին ինքն էր։ Հրանտ Շահինյանն առաջինն աշխարհում 1958 թվականին ստեղծեց պատանի մարմնամարզիկների մասնագիտացված դպրոցը, որի կամարների տակից դուրս եկան բազմաթիվ առաջնակարգ մարմնամարզիկներ, իսկ Էդվարդ Միքայելյանը Մյունխենյան օլիմպիադայից տուն վերադարձավ թիմային առաջնության արծաթե դափնիով։ մարմնամարզիկ կարող եք լինել, բայց առաջին հերթին անհրաժեշտ է մարդ լինել, սովորեցնում էր նա իր սաներին։ Իրապրած 73 տարիներից ավելի քան 60-ը նվիրաբերեց մարմնամարզությանը, անընդհատ որոնեց, ստեղծեց մարմնամարզության մաթեմատիկական իր բանաձևը։ Շահինյանը դեմ էր սպորտը առանց պարտվելու թողնելու կարգախոսի։ Մեր գլխավոր մրցակիցը ժամանակն է,
Եվ ուզում ենք, թե ոչ, այն ու ամենայնիվ մի օր պարտվելու ենք նրան, ասում էր մեծ մանկավար։ Այս վերջին կարծիքին իհարկե համաձայնվել չենք կարող։ Հրանտ Շահինյանը հաղթանակով դուրս եկավ կյանք կոչվող կայարանի հետ պայքարում, գնացքը, որով նա մեկնեց, նրան տարավ հավերժություն։ Հայաստանում անկախություն հռչակումից հետո ստեղծվեց ազգային օլիմպիական կոմիտեն և Շահինյանը մինչև իր կյանքի վերջը առաջին փոխնախագահն էր։ Հրանտ Շահինյանը եղել է հանրապետության նախարարների խորհրդին առընթեր, ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական կոմիտեի նախագահ, առաջին տեղակալ, առաջինը Հայաստանի մարզիկներից 1994 թվականին արժանացավ միջազգային օլիմպիական կոմիտեի ազնիվ խաղի համար մրցանակին։ Սա ազնվագույն մարդու և մեծ քաղաքացու այս աշխարհում կատարած առաքելության արժանի գնահատականն էր և նրա ճանապարհով գնացին բազմաթիվ հայորդիներ, որոնք նոր փայլ հաղորդեցին հայկական սպորտին։ Հրանտ Շահինյանը այսօր էլ մեզ հետ է։ Երևանում նրա անունով է կոչվում պատանի մարմնամարզիկների մասնագիտացված դպրոցը և այնտեղ տանող փողոց։ Ֆիզկուլտուրայի ինստիտուտի ճեմասրահում տեղադրվեց մարմարյա կիսանդրին, իսկ այն տանը, որտեղ ապրել է առաջին օլիմպիական չեմպիոնը, փակցվեց հուշաքար և տեղադրվեց բրոնզաձույլ կիսանդրին։